Լուծենք մի քանի հատ խնդիր իրար հետ։ Ուրեմն եկեք սենց անենք։ Ես կներկայացնեմ խնդիրը, դուք փորձեք, պաուզա տվեք, փորձեք լուծել։ Լուծեք առանց աշխատացնելու, լուծում ինչ նկատի ունեմ, փորձեք հասկանալ alert-ը ինչ կցույց տա էկրանի վրա, հա՞։ Մի աշխատացրեք, ուղղակի ոնց որ գլխի մեջ փորձեք հասկանալ, հետո play տվեք ու տեսեք ինչ բացառությունը դրանից հետո։ Okay, շատ հեշտ։ Ուրեմն սա առաջին հարցն է, հարցը նանում է, թե այս alert-ը, այսինքն din, ինչ է տալու, հա՞, ինչ արդյունք է տալու։ Հիմա լուծումը։ Ուրեմն նայեք, նախ եւ առաջ եկեք փոխանենք, ուրեմն փոփոխականները իրենց արժեքներով, այսինքն an ուրեմն 2-ս է, չէ՞, որ օգտագործվում է ստեղ եւ ստեղ, bin 3 է եւ sin 4 է։ Հիմա նախ եւ առաջ ինչպես մաթեմատիկական օրենքները, պետքա լուծենք փակագիծների մեջի հարկբանը, խնդիրները։ Ուրեմն 2 բաժանած 2 1 բարսա։ Հետո 4 գումարած 1 եղավ 5, մինուս 5 սա եղավ 0։ Հետո նախ եւ առաջ պետքա բազմապատկենք միջև գումարումը, չէ՞։ Ուրեմն 3 անգամ 0 եղավ 0, 2 գումարած 0 եղավ 0, այսինքն դեն 0 պետքա լինի։ Հիմա եկեք հետ գնանք եւ աշխատացնենք։ Ահա, աշխատացնենք։ Խնդրեմ, ստացանք 2, ճիշտ ենք, շատ լավ։ Հաջորդ խնդիրը, ուրեմն ինչ է տալու alert-ը, հա, ինչ է նկարելու alert-ը։ Մի հատ ուշադիր նայեք, ինքնուրույն լուծեք։ Հիմա ես լուծեմ, ուրեմն նայեք, ուրեմն սա իրականում i-ի հետ ոչ մի կապ չունի։ Մենք ստեղծում ենք փոփոխական a, մեջը դնում ենք 2, փոփոխական b, որի մեջ դնում ենք այս տեքստը 3, հետո ստեղծում ենք փոփոխական z, որի մեջ դնում ենք տեքստային a, որը s i-ի հետ կապ չունի։ Սա տեքստ է, սա փոփոխական է, իրար հետ կապ չունեն։ Ուղղակի տեքստ է a, որի մեջ, որից հետո ուրեմն կա գումարում b, նու b-ն մենք գիտենք սա է, այնպես որ x փոխարինենք նրան, ահա այս պարագայում, քանի որ տեքստերի հետ ենք մենք աշխատում, ինքը մաթեմատիկական գումարում չի, այլ կպցնելու գործողություն է, տեքստային կպցնում, concatenation, այսպես ասած անգլերեն։ Այսինքն սա այսպես իրար կպցնի ու մենք կստանանք A3։ Եկեք հետ գնանք, աշխատացնենք, խնդրեմ, A3, շատ պարզ։ Հաջորդ խնդիրը, մի քիչ մի ոպե, մի քիչ փոքրացնեմ, ահա, խնդրեմ, մի հատ, ինչ է տալու alert-ի արդյունքը, մի հատ նայեք, լուծեք, ես լուծեմ, մեմ նայեք, an 4 է, չէ, եկեք ուրեմն փոխանենք a-ը 4-ով, 4 եւ 4, էլի a կա, չկա, այսքանն է, օքե, ուրեմն անցան գործի, նախ այս փակագիծը, հիշեք, որ երբ որ ուղակի տեքստի առաջը պլյուս ենք դնում, ինքը փորձում է նրան դարձնել թիվ, այսինքն սա չնայած տեքստային 4 է, այս պլյուսը իր առաջ իրան կփոխարինի եւ կդարձնի, այսինքն կստեղծի մի հատ նոր արժեք, որը թիվ է, որի արժեքը 4 է, օքե, այսինքն այս ամեն ինչը դառնում է թվային 4, որին ուրեմն իրար գումարում ենք ու ստանում ենք 8։ Հետո 2 գումարած 4 եղավ 6։ Այս տեքստը, երբ որ գումարում ենք 4-ի հետ, հիշեք, որ էլի, երբ որ մենք ուրեմն գումարում ենք ու որևէ մի կոմը տեքստը, նշանակում է պետքա կպցնենք իրար։ Ուրեմն սա ուրեմն կդարձնի 4-ը տեքստ եւ կպցնի իրար։ Ահա։ Խնդրեմ, ուշադրություն դարձրեք, որ ստեղ ուրեմն բաց տեղեր կան, հա, այդ չի կարելի գործնել։ Օքե։ Այդ տենց, հետո ուրեմն վсё, մնացածը սովորական գումարում է ձախից աջ։ Ուրեմն 8-ը, երբ որ փորձում ենք գումարել 55 տեքստի հետ, նորից սա ուրեմն դարձնում ենք տեքստ եւ կպցնում ենք 55-ի հետ, ով ստանում 8-5 տեքստը, որին հետո ուրեմն կպցնում ենք 6-ի հետ եւ ստանում ենք սա էլ, այսինքն դառնում տեքստ այսպես եւ կպցնում ենք իրար եւ ստանում ենք ուրեմն 8-5-5-6 տեքստ եւ այս փակագիծները արդեն կարելի է հանել, քանի որ գործողությունը ավարտվել է։ Այս երկուսը կպցնում ենք իրար ընդամենը։ Բուփ։ Այսինքն մենք պետքա որ ստանանք 8-5-5-6, հետո space z space 4, հետո
Այդ ամեն ինչին մենք պետքա ուրեմն այս ամբողջը գալիս է ստեղ։ Բում։ Ու մենք ուրեմն մեկը պետքա ուրեմն դարձնենք text եւ կպցնենք իրար։ Դուք ու ստանանք 8 5 5 6 space z space 41։ Եկեք հետ գնանք ու ստուգենք մեր գործը։ Դա ուրենք։ Ահա, էս Ահա, այս կամբա։ Okay, աշխատացնենք։ 8 5 5 6 space z space 41, հնջեմ։ Okay. Հաջորդը։ Կարբեր իֆեր են, հնջեմ։ Ժամանակ ցած կտամ։ Okay, եկեք լուծենք։ Ամենակ։ Z-ը գումարած 2, եկեք սա փոխանենք պատասխանով, okay, z-ը դե z-ն եթե 2-ս է, 2 գումարած 2 եղավ 4, չէ՞։ 4-ը հավասար է 3-ին։ Ոչ, ուրեմն եկանք ստեղ։ Զին 2-ս էր, գումարում ենք մենք, սա պետք դառնա 3։ 3-ը հավասար է 4-ին։ Ոչ, դուրս եկանք else, այսինքն առաջինը կլինի 3։ Հա? Okay, ուրեմն սկզբից մենք պետք է որ մի հատ 3 տեսնենք, մի պատոն։ Գեք էս իմ փոխածները հետ բերենք, okay։ Հետո, ուրեմն հասնում ենք ստեղ եւ շարունակում ենք։ Օ, մի հատ էլ if կա։ Ես իֆ ինչ ասում։ Ուրեմն, եթե զին ավելի քիչ է քան 3, դե զին 2-ս է, 2-ս ավելի քիչ է քան 3-ը, մտանք մեջը։ Հիմա այս բլոկի մեջ ենք։ Եկանք ստեղ։ Մի հատ լիվ կա մեջը, օքեյ։ Եթե զին ավելի մեծ է քան 1-ը, այո, 2-ը ավելի մեծ է քան 1-ը, մտանք այս բլոկի մեջ։ Այդ բլոկն էլ եւս ունի մեկ հատ if, օքեյ։ Ուրեմն, if զին ավելի մեծ է քան հավասար 2-ին, դե 2-ը ավելի մեծ է եւ կամ հավասար 2-ին, այո, հավասար 2-ին։ Ուրեմն մտանք այս բլոկի մեջ եւ կտեսնենք 4։ Այսինքն մենք կտեսնենք մի հատ 3 եւ մի հատ 4։ Բան չեմ փոխի, չէ՞, ոնց որ մի հատ, հա, բան չեմ փոխի։ Ահա։ Ուրեմն աշխատացնեմ մի հատ 3 եւ մի հատ 4։ Հանշան, շատ բարձր։